Աստված առաջ, ող բարով խերով տեղասնի։ Ես առաջինն է, որ լավ ստացվեց, իմացի միլիոններ ենք աշխատելու դրսի շուկայի հաշվին։ Ա, բա ոնց, թող Յուրիկն էլ նստի իրա կաբինետում ու քյաչալ է քորի։ Ներ օղապեր, արա այդ տղեն այդ արկին մարդա, գիտես, ինքը որ գալստուկա կապում ես չէ, գիտի թե ինձանից խելոքը։ Դու որ գալստուկ չես կապում։ Չէ, գիտեմ, որ չես սիրում, քո խաթրամով չեմ կապում։ Բայց որ Յուրիկը հետները սա լավ է լնած, քիփ-քիփ կապում ես, հա, արի ասեմ։